Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք 2021 թվականի հունվարի 14-ի կառավարության հերթական նիստի աշխատանքները։ Սա այս տարվա մեր առաջին նիստն է և ուզում եմ բոլորիս հաջողություն մաղթել այս դժվար ժամանակաշրջանում, որպեսզի մեր պարտականությունները կարողանանք պատշաճ մակարդակով կատարել և երկիրը դուրս բերել ճգնաժամային իրավիճակից, սրա համար մեզ պետք է գործադրել առանձնահատուկ ջանքեր և առանձնահատուկ փոխհամագործակցություն և կառավարման նոր որակ բերել մեր երկրին գործադիր մարմնին։ Նախ պիտի այսօր օրակարգը հաստատենք, օրակարգի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ կան, չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ, համեցեք պարոն Ջանջուս։ Շնորհակալություն, 43-րդ հարցը այս տեսքով ընդունվելու դեպքում ուղղակի գործնականում հնարավոր չի լինի իրականացնել, մենք կոմիտեի նիստում քննարկել ենք և նաև լուծումնա առաջարկված, եթե այդ լուծմամբ խմբագրված տարբերակին պետք է հավանություն տրվի, ապա կարող ենք առաջ գնալ, հակառակ դեպքում իրականացման տեսակետից ուղղակի գործնականում կդառնա անհնար։ Վերապաշտպան մասին է խոսքը, ինչ ունեք ասելուս։ Ներուսում Պարոստային ֆոնդից հատկացման նախագիծ է, եթե այն նախագիծ ամեն դեպս ինչ-որ դրված էր օրակարգում, եթե հասցվել է խմբագրվել, ապա խնդիր չկա, որտեվ դա քննարկված և համաձայնված է վերաբաշխման տարբերակով, ուղղակի օրակարգում դրված Պարոստային ֆոնդից հատկացումը ավելի մեծ գումար, քան առաջին եռամսյակում ընդհանրապես Պարոստային ֆոնդ կա նախատեսված։ Կքննարկենք, պարոն վարչապետ, կհասկանանք, ոնց ենք ձևակերպում, որպեսզի COVID-ի հետ կապված ծախսերն են, այսինքն պետք է ընդամենը հասկանանք ձեր հետ։ Շատ հարց է նա, որ Ջանջուղայզյան առաջարկման վերաբաշխման միջոցով անել և ոչ թե Պարոստային ֆոնդից, խնդրեմ պարոն։ Եթե կուզեք, կարող զեկուցող դարձնել, քննարկել այստեղ, եթե պարոն Ավինյանը դեմ չի կամ դուք, որտեվ այն առաջարկվող տարբերակը այդքան էլ ընդունելի չի, կամ եթե սենց անենք միջև ստորագրման պահը կքննարկենք և խմբագրական բնույթի փոփոխություններ անհրաժեշտ կանենք։ Շատ լավ, այլ չկա, ըստ այդմ չզեկուցվող հարցերի փաթեթը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է։ Քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարցահամար 25 Հայաստանի Հանրապետության դատական օրենսգրքում և մի շարք այլ օրենքներում փոփոխություններ կատարելու և լրացում կատարելու մասին նախագծին հավանություն տալու և այն անհետաձգելի համարելու մասին հարցազեկուցող արդարադատության նախարար Ռուստամ Բադասյան, խնդրեմ պարոն Բադասյան։ Շնորհակալություն պարոն վարչապետ, ձեր քննարկման եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության դատական օրենսգրք սահմանադրական օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին, սահմանադրական օրենքի և հարակից օրենքների նախագծերի փաթեթը, ինչ խնդիր ենք լուծում այս փաթեթով, ներդնում ենք երկու ենթամասնագիտացում, մասնավորապես միջդատական վարույթների նկատմամբ դատական վերահսկողությունը իրականացնող մասնագիտացված դատավորների ինստիտուտը և կոռուպցիոն հանցագործությունների քննություն իրականացնող դատավորների մասնագիտացումը, ինչու է անհրաժեշտությունը առաջացել։ Նախ դատական իշխանության վիճակագրական տվյալները փաստում են, որ քրեական մասնագիտացման դատավորները քննում են նաև իրենց այնպիսի գործեր, որոնք վերաբերում են միջդատական վարույթի նկատմամբ դատական վերահսկողությանը, կալանքի միջնորդություններ, խուզարկության թույլտվության միջնորդություններ և իրարից էապես տարբերվող երևույթների մասին է խոսքը գնում և մենք կարծում ենք, որ միջդատական վարույթի նկատմամբ դատական վերահսկողություն իրականացնող մասնագիտացումը անհրաժեշտություն է նմանատիպ միջնորդությունների քննության արդյունավետությունը բարձրացնելու տեսանկյունից և
նաև մեր հակակոռուպցիոն ռազմավարությունից բխում է նաև, որ պետք է ներդրվել մասնագիտացում կոռուպցիոն հանցագործությունների քննության մասով կրկին դրանց քննության արդյունավետությունը որակը բարձրացնելու նպատակով։ Նաև վիճակագրական տվյալներ բերեմ, որը վերաբերում է կոռուպցիոն գործերի քննությանը։ Մասնավորապես 19 թվականի հուլիսի 1-ից 20 թվականի հուլիսի 1-ի դրությամբ դատանում քննվում են 275 կոռուպցիոն հանցագործությունների հետ կապված քրեական գործեր, իսկ դատախարությունը շուրջ 2228 քրեական գործի միջդատական վարույթի օրինականության նկատմամբ իրականացնում է դատախազական հսկողություն։ Այս թվերից կարելի է եզրահանգել, որ մոտավորապես ծավալը կոռուպցիոն հանցագործությունների քննության դատական համակարգում 30%-ի աճի միտում ունի, և մասնագիտացման և այդ գործերի տարանջատման անհրաժեշտությունը նաև այս թվերից է բխում։ Նաև մեկ խնդիր ևս լուծում ենք այս նախագծով, որ դատաների նստավայրերը և հերթապահող դատավորների ժամանակացույցը հրապարակվում է, այսինքն վարույթ իրականացնող մարմնի և բոլորի համար ակնհայտ է դառնում, օրինակ կալանքի միջնորդության քննության դեպքում, որ դատավորին է մակագրվելու այդ գործը, մենք առաջարկում ենք միայն հրապարակել հերթապահությունը իրականացնող նստավայրերի տվյալները առանց հերթապահությունը իրականացնող դատավորների տվյալների հրապարակման։ Մյուս խնդիրները լուծելու համար առաջարկում ենք միջդատական քրեական վարույթի գործերի և կոռուպցիոն հանցագործությունների քննությունը վերապահել քրեական մասնագիտացման առանձին դատավորների, ընդ որում առանձնահատկություններ սահմանելով Երևան քաղաքի և մարզերի դատարանների համար։ Երևան քաղաքում քրեական մասնագիտացման առանձին դատավորներ քննելու են միայն այդ գործերը, իսկ մարզերում, հաշվի առնելով վերջիններից ծանրաբեռնվածության և մարզերում դատավորների թվականակի հարաբերակցությունը, քրեական մասնագիտացման դատավորներից ոմանք քննելու են նաև բացառապես միջդատական վարույթի նկատմամբ դատական վերահսկողության գործերը։ Դատավորների թվակազմի ավելացում ենք նախատեսում ինչպես առաջին ատյանի ընդհանուր իրավասության, այնպես էլ վերաքնիչ քրեական դատարանում, առանձին ընթացակարգով ընդհանուր թվով միջև 21 դատավորի հաստիկ առաջին ատյանի դատարանում, 3 դատավորի հաստիկ վերաքնիչ քրեական դատարանում, դատավորների թափուր հաստիկների առաջին համալրման առանձնահատուկ առավել կրճատ ընթացակարգ, համալրումն իրականացնելով գործող դատավորներից և նոր թեկնածուներից որակավորման ներառյալ բարևարկության ստուգման միջոցով նոր թեկնածուները որակավորման ստուգումն ու արդարադատության ակադեմիայում ուսուցումը կանցնել առավել ծեղմ ժամկետներում, և նախատեսել են գործող դատավորների վարույթում քննվող քրեական այլ գործերի վերաբաշխման կանոններ, միջդատական քրեական վարույթի գործեր և կոռուպցիոն հանցագործությունների հետ կապված գործեր քննող դատավոր նշանակելու դեպքում, այսինքն եթե դատաքննությունը դեռ սկսած չլինի, դատավորները, ովքեր քննելու են կոռուպցիոն բնույթի հանցագործությունները, իրենց վարույթում գտնվող այլ քրեական գործերը ևս կշարունակեն քննել, և հակառակը այն դատավորները, ովքեր քրեական մասնագիտացման գործեր են քննում և իրենց վարույթում ունեն կոռուպցիոն բնույթի օրինակ հանցագործությունները, իրենք կշարունակեն, եթե դատաքննությունը արդեն սկսել են այդ գործերի քննությունը, որպեսզի գործերի քննությունը նորից չսկսվի, և այս առումով ինչ-որ ժամանակ անց 100%-ով կապահովենք մասնագիտացումը թե միջդատական վարույթի նկատմամբ գործերի քննության, թե կոռուպցիոն հանցագործությունների դեպքում, և ամփոփելով երկու հիմնական խնդիրը առանձնացնեմ, ինչ ենք լուծում և ինչի է այս նախագծերի փաթեթը անհետաձգելի։ Նախ, դատավորների թվականակի առումով մշտապես թե դատական համակարգում մտահոգություններ են հնչել, որ 100 000 բնակչին բաժին ընկնող դատավորների քանակով մեր վիճակագրությունը բացասական առումով տարբերվում է եղել երկրների փորձից, այսինքն դատավորների թվականակի ավելացումը կբերի քրեական գործերի քննության ժամկետների կրճատմանը, և երկրորդը անընդհատ հասարակությանը հուզում է մանավանդ միջդատական վարույթի նկատմամբ դատական վերահսկողության շրջանակներում կայացված դատական ակտերի օբյեկտիվությունը, և կարծում ենք, որ նոր ընթացակարգով դատավորների ընտրությունը, այդ թվում բարևարկության ստուգումը և այս ոլորտում մասնագիտացման ներդրումը կնպաստի նրան, որ նշված դատական ակտերը ավելի օբյեկտիվ կլինեն, և հասարակական ընկալման նաև տեսանկյունից վստահությունը դատական իշխանության մասով, այս կոմպոնենտների մասով իմ կարծիքով կբարձրանա։ Շնորհակալություն։ Շատ լավ, պարոն Բադասյան, ըստ էության
մենք դատա իրավական համակարգի բարեփոխումների մի շատ էական փուլ ենք մտնում։ Մենք երեք ազգային ժողովուրդ ներկայացնեցիք նաև հակակոռուպցիոն դատարանի վերաբերյալ մեր ընդունած օրենքի նախագիծը եւ վերաքննիչ հակակոռուպցիոն վերաքննիչ դատարանի ձևավորման մասին նախագիծը։ Առաջիկա մենք սպասում ենք բարեկային ոստիկանության ձևավորմանը եւ այս փաթեթն էլ մեր բարեփոխումների շատ կարեւոր մաս է։ Ինչի մասին է խոսքը, որ մենք ըստ էության կալանքի եւ ձերբակալության հետ կապված հարցերի վերաբերյալ առանձնացնում ենք դատարանի որոշակի կազմ, որը կքննի միայն այդ կարգի, այսինքն միջդատական վարույթի վերաբերյալ գործերը։ Ձերբակալության հետ կապված հարցերն էլ է տեղ մտնում, թե միայն կալանքի։ Եթե ձերբակալությունը ոչ իրավաչափ ճանաչելու խնդիր է առաջանում, այսինքն դատարանը։ Այո, բողոքարկումը։ Այո։ Այո, նաև բողոքարկումը իրականացնել հետախուզական միջոցառումների թույլտվության հարցերը խուզարկության քչական գործ։ Այո, այսինքն սրանով այդ գործառույթը առանձնացնում ենք, եւ ընդ որում սա աշխարհում լայնորեն կիրառվող պրակտիկա է, եւ հիմա նաև ինչ որ առումով կարող ենք ասել, որ նաև ժամանակակից աշխարհում միտում է, որպեսզի այսպիսի մասնագիտացված բաժանումներ տեղի ունենան։ Եվ ըստ էության դատավորների ընտրության եւ նշանակման նոր պրոցեդուրա է անցնելու, որտեղ ամենակարևորը բարեվարքության ստուգումն է, որը շատ լայնորեն քննարկվում է։ Այստեղ ես միայն մի հարց եմ բաց մնում։ Ըստ էության հիմա մենք այնպիսի վիճակ ունենք, որ բարեվարքության ստուգման արդյունքները խորհրդատվական բնույթ ունեն եւ դրանք հրապարակային չեն դառնում։ Մենք այստեղ որոշակի պետքա հասկանանք հետեւյալ կեր, որ կարող է լինել դեպք, երբ որ բարեվարքության հետ կապված, այսպես ասած, խնդրահարույց եզրակարություն լինի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից, բայց ըստ էության բարձրագույն դատական խորհրդի կողմից դատավորի նշանակման վրա դա կարող է նաև ազդեցություն չունենալ, ճիշտ է, այսպիսին է խնդիրը, որովհետև դա չի հրապարակվում եւ խորհրդապահական բնույթ ունի։ Այստեղ մենք խնդիր կարող ենք ունենալ, թե չէ։ Այո, այդ խնդիրը կա իհարկե, խորհրդատվական բնույթը նշանակումա բարձրագույն դատական խորհրդի համար պարտադիր չի կարող լինել, դա բխում է սահմանադրական կարգավորումներից նաև։ Սակայն կարծում եմ, որ մենք հիմա էլ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի հետ ընդհանրապես բարեվարկության ստուգման մեխանիզմները կատարելագործելու մասով քննարկումներ ունենում ենք, օրինակ տարբերակներից մեկը նաև, որ ունենա հրապարակային եւ ոչ հրապարակային հատվածներ այդ խորհրդատվական եզրակացությունը։ Այնուամենայնիվ հիմա, այո, իրողությունը այդպես է, տեսականորեն կարող է խորհրդատվական եզրակացությունը որևէ նշանակություն չունենալ, բայց կարծում եմ դա քիչ հավանական է, որովհետև եթե խորհրդատվական եզրակացությունում այնպիսի կոնկրետ փաստերի մասին է խոսքը գնում, որը վկայում է բարեվարկության մասով խնդիրների մասին, խնդրահարույց կլինի, եթե բարձրագույն դատական խորհուրդը նման եզրակացությունը հաշվի չառնի։ Ամեն դեպքում կարծում եմ, որ մենք պետք է երաշխավորված լինենք, որ իսկապես այս նոր կարգավիճակում հայտնվող դատավորների անաչառությունը եւ անկաշառությունը որևէ կերպով կասկածի տակ չդրվի։ Այսինքն կայացվեց որոշումը, բոլորի գիտություն ընդունեն, որ դատարանը այդպիսի որոշում կայացվեց, եւ ոչ թե սկսեն քննարկել, թե ինչ պատճառահետևանքային այդ թվում քաղաքական կապ կա այդ որոշումների հետ։ Մեր խնդիրը, որ մենք պետք է լուծենք, սա է, եւ ես կարծում եմ, որ մենք հետեւական պետք է լինենք այդ թվում նաեւ բարեվարկության ստուգման արդյունքների հետագա ազդեցությունները ապահովելու համար, որովհետեւ եթե բարեվարկության ստուգման հետ կապված նեգատիվ տեղեկատվություն կա, այդ պետք է երաշխիքներ ստեղծենք նաեւ ինչ որ առումով, որ այդ երաշխիքները, այդ նեգատիվ տեղեկատվությունը, իհարկե հիմնավոր եւ ապացուցված նեգատիվ տեղեկատվությունը, շատ ուղիղ եւ կոնկրետ ազդեցություն կունենա։ Հիմա այս նոր դատանի կազմը, այս տրամաբանությամբ առաջնորդվելով, մենք մոտավորապես երբ կունենանք։
Համարչապետ, այդ հարցին բավական բարդ է պատասխանելը, ճիշտ է անհետաձգելի ենք ճանաչում ուղարկում ենք ազգերով, կապված է նախ ուժի մեջ մտնելու հետ, այսինքն երբ ուժի մեջ կմտնի այս փաթեթը, դրանից հետո անցումային դրույթներով արդեն ժամկետները մի փոքր ավելի հստականում են, մասնարարապես ուժի մեջ մտնելուց հետո մեկ շաբաթյա ժամկետում վդխնդիմելու է կառավարությանը, որպեսզի ստանա կառավարության համաձայնությունը հաստիկների ավելացման մասով, համաձայնությունը ստանալու պահից մեկ շաբաթ անց արդեն այդ տեղերը ավելացնելու է դատական համակարգում, եւս մեկ շաբաթ անց արտահերթ համալրման մասին որոշում է ընդունելու, եւ ընդհանուր առմամբ կարգավորները այնպիսին են, որ 3 ամսվա ընթացքում գրավոր քննության փուլը, բարևարկության ստուգումը, հոգեբանական թեստավորումը, բանավոր փուլը եւ ակադեմիայում ուսուցումը պետք է ավարտվի, այսինքն դա առավելագույն ժամկետներն են։ Կախված է ուժի մեջ մտնելու հետ եւ ուժի մեջ մտնելուց հետո այս ժամկետները կհոսեն, նշեմ նաեւ, որ ակադեմիայում ուսուցման փուլը կրճատել ենք, մեկ ամիս ենք դարձրել, առաջարկում ենք, իհարկե կարող են լինել փաստարկներ, որ սա խնդրահարույց է, ինչու ենք ուսուցման այդ փուլը կրճատում, բայց կարծում եմ, որ նախ ակադեմիայում ուսուցման մասով եւս քննարկում ենք, ինչպես անել կատարելագործել, որպեսզի ինչ ժամկետում էլ լինի, դա ավելի երաշխավորի որակը դատական համակարգում, ու քանի որ խոսքը գնում է կոնկրետ ուղղություններով մասնագիտացման մասով, մենք կարծում ենք, որ մեկ ամսում հնարավոր կլինի այն հիմնական գիտելիքները, իրականում սկսնակ մարդկանց մասին չի խոսքը, իրավաբանի փորձառությամբ մարդկանց մասն է խոսքը, այդ հիմնական գիտելիքները փոխանցել այդ փուլը։ Շատ լավ, շնորհակալ եմ, այլ հարցեր կան։ Չկան հարցերս, այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 28-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2006 թվականի մարտի 2-ի համար 276N եւ մի շարք այլ որոշումներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցազեկուցող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Մեսրոպ Առաքելյան, համեցեք պարոն Առաքելյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացվող նախագիծը վերաբերում է բժշկական սոցիալական փորձակնության իրականացման կարգում փոփոխություն կատարելուն, մասնավորապես նախագծով ներդրվում է պարզեցված ընթացակարգ, պատերազմի հետևանքով իրավարում ստացած զինծառայողներին եւ քաղաքացիական անձանց աջակցող միջոցներ տրամադրելու հաստատելուն։ Գործող կարգավորումը իրենից ենթադրում է հետեւյալը. Վիրավորում ստացած զինծառայողներ եւ քաղաքացիական անձին աջակցող սարքեր, մասնավորապես օրինակ սայլակ կամ քայլակ ստանալու համար պետք է ունենան հաշվանդամության խումբ, որից հետո ստանան։ Հաշվի առնելով այն փաստը, որ գործող կարգավորումներով հաշվանդամության խումբ ստանալը որոշակի բժշկական գործընթացից հետո է տեղի ունենում, մասնավորապես բուժումը ավարտելուց հետո 3 ամիս ժամկետով, սակայն որոշ դեպքերում հենց բուժման ընթացքում մասնավորապես սայլակների եւ քայլակների անհրաժեշտություն կա, գործող առաջարկվող ընթացակարգը հնարավորություն է տալիս կարիքների գնահատման միջոցով առանց հաշմանդամության խմբի տրամադրման գործընթացը ավարտելու անմիջապես արագ գործընթացով տրամադրել այդ օժանդակ սարքերը, ընդ որում ինչպես այս պահին ընթացող բժշկական սոցիալական փորձակ քննությունը, նաև այս գործընթացը իր մեջ ներառում է առանց բժշկական սոցիալական փորձակնության կենտրոններ այցելելու այդ միջոցները ստանալու համաձայն ներկայացված ընթացակարգի այս գործընթացը իրականացվում է կամ բուժ հաստատություններում կամ բնակության վայրերում համաձայն դիմողների, որից հետո 5 օրվա ընթացքում տեղի ունենում կարիքի գնահատում եւ իրականացվում է աջակցող սարքերի տրամադրում։ Այսինքն տվյալ դեպքում ոչ թե կարիք ունեցող քաղաքացին է գնում գալիս կառավարության կամ նախարարության մոտ, տվյալ դեպքում նախարարությունը ինքն է գնում եւ տեղում կարիքները գնահատում, ճիշտ է, մենք ժամանակին այս թեմայով պայմանավորվածություն ենք ձեռք բերել։ Այո, այցելու այն զինծառայողները եւ քաղաքացիական անձին, ովքեր գտնվում են բուժ հաստատություններում, ամեն օր մենք այցելում ենք բուժ հաստատություններ եւ նաեւ երբ դիմում են մեզ բնակության վայրեր, ընդ որում նաեւ առողջապահության նախարարության մեր գործընկերների հետ ունենք նաեւ վիրավորում ստացած քաղաքացիների տվյալները եւ մենք նույնպես կապված որոշակի արդեն դեպքերից առաջնահերթությունները հաշվի առնելով մենք նույնպես կապ ենք հաստատում եւ իրականացնում ենք այդ այցելությունները։ Շատ լավ, հարցեր չկան, հարցեր ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար
36-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի մայիսի 21-ի համար 771-ը որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին հարցը զեկուցող Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյան։ Խնդրեմ, պարոն Քերոբյան։ Հարգելի գործընկերներ, ձևաշարությանը ներկայացվում վերահիշյալ որոշման փոփոխության մեջ կատարելու մասին կառավարության նախագիծը, որոշման նախագիծը, համաձայն որի Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի մայիսի 21-ի տնտեսական երկարաժամկետ զարգացման ուղղված առաջին ծրագիրը հաստատելու մասին 771-ը որոշման հավելվածում առաջարկում ենք կատարել հետևյալ փոփոխությունները. Հավելվածի երկրորդ կետում համաֆինանսավորման բառը փոխարինել կազմակերպություններին ֆինանսավորելու բառով, իսկ հավելվածի 4-րդ կետի 5-րդ ենթակետը ուժի կորցրած ճանաչել։ 5-րդ կետի 4-րդ կետի 5-րդ ենթակետը վերաբերում է հետևյալ դրույթներին. նախկինում ֆոնդի կողմից ներդրման իրականացման դեպքում առնվազն նույն չափով ներդրում էր պահանջվում մասնավոր ներդրողից, ընդ որում նոր մեկնարկող ծրագրերի դեպքում մասնավոր ներդրումը պետք է իրականացվեր դրամական միջոցներով, ֆոնդի և մասնավոր ներդրողի ներդրումների արդյունքում կազմակերպության սեփական կապիտալը պետք է ավելանար այդ ներդրումների հանրագումարի չափով։ Այն դեպքում, երբ ֆոնդի կողմից ներդրումը իրականացվում էր արդեն մեկնարկած ներդրումային ծրագրում, այդ պայմանը համարվում է բավարարված, եթե ֆոնդի կողմից ներդրման իրականացման պահին կազմակերպության զուտ ակտիվների արժեքը գերազանցում էր ֆոնդի ներդրման ընդհանուր արժեքը, և առնվազն ֆոնդի մասնակցության արժեքին համարժեք ակտիվները երրորդ անձանց պահանջներով ծանրաբեռնված չեն։ Մյուս պահանջը այն էր, որ ֆոնդի և մասնավոր ներդրողի կողմից ներդրման իրականացման դեպքում կազմակերպությունը միևնույն ժամանակ պետք է ստանար առնվազն այդ ներդրումների հանրագումարի չափով վարկային միջոցներ։ Այս պահանջները ըստ էության խիստ սահմանափակում էին ներդրումային ֆոնդի պոտենցիալ շահառուների շրջանակը, և մենք առաջարկում ենք սրանք հանել, որպեսզի հնարավորություն լինի ներդրումներ կատարել մասնավոր ընկերություններում։ Շնորհակալություն, հարցեր, Համեցիկ։ Շնորհակալություն, պարոն Քերոբյան, նախապատմություն ունի թե ֆոնդի ստեղծումը և թե միջոցառման հաստատումը, և առաջարկվող թուլացումներով սահմանափակումների ենթադրվում է, որ ձեր հնչեցրած նպատակին հնարավոր կլինի հասնել, այսինքն շահառուները կարող են ավելանալ, բայց ինչ խնդիր կլուծվի դրանով, այնքան էլ բացահայտված չի նախագծով, և ուզում եմ այդ նախապատմության մի փոքր մասին անդրադառնալ։ Մենք ունեինք համաձայնություն, որ առաջիկա փոփոխությունները պայմանների պետք է տեղի ունենան ներկայացված հաշվետվությունների հիման վրա։ Առաջին միջանկյալ հաշվետվությունը ներկայացվել է ֆոնդի կողմից հուլիս ամսին անցյալ տարվա, և ըստ այդ հաշվետվության 3 խմբի էին դասակարգվել ընթացքում գտնվող ծրագրերը, որոնցից առաջինը գնահատվել էր որպես իրագործման բարձր հավանականությամբ ծրագրեր, երկրորդը իրատեսական ծրագրեր, և այս 2 խմբի համար ենթադրվում էր, որ 91 միլիոն դոլարի չափ ներդրում պիտի կատարվի ֆոնդի կողմից, և շուրջ 43.6 միլիոն դոլար էլ պիտի լինեն մնացած ներդրումները, մնացած կողմերի, մնացած մասնակիցների ներդրումները, որի արդյունքում մենք բավականին հեղինակավոր կազմակերպությունների ներկայություն ենթադրվում էր, որ պիտի ունենայինք Հայաստանի Հանրապետությունում։ Ընդ որում այս ներդրումների կատարման որպես նախապայման ներկայացված էր առաջարկների ցանկ ֆոնդի կողմից, որը կառավարությունը իմ պատկերացմամբ ընդունեց և հավանության արժանացրեց, և ենթադրվում էր, որ այդ փոփոխություններից հետո, որոնք կրկին միտված էին թուլացնելու սահմանափակումները, այդ ծրագրերը պիտի իրականություն դառնան։ Պիտի խնդրեմ նախ, որպեսզի պարզաբանվի, թե որ փուլում են գտնվում այն ծրագրերը, որոնք ընթացքի մեջ են, կամ ընդհանրապես մենք հիմա դրա մասին ենք խոսում, թե այլ շահառուների և այլ ծրագրերի մասին է խոսքը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Ջանջուղազյան, ասեմ ձեզ, որ ես վերոհիշալ ֆոնդի
կանոններին ծանոթացել եմ դեռևս անցած տարվա մարտ ամսին եւ որպես պրակտիկ գործարար իմ համար պարզ էր որ այդպիսի կանոններով ներդրումներ ներգրավելը կամ ներդրումներ կատարելը պրակտիկորեն անհնար է Հայաստանի Հանրապետությունում իհարկե օգոստոս ամսին կատարվեցին եւս մի քանի փոփոխություններ որոնք էլ ավելի բարդացրեցին իրավիճակը որովհետեւ ավելացված պայմաններով շատ ավելի հեշտ էր գնալ բանկերից վարկեր վերցնել քան ներդրումներ կատարել ես չգիտեմ ինչա ներկայացվել անցած տարվա մայիս կամ հունիս ամիսներին բայց այժմ ընկերության ներդրումային ֆոնդի pipeline-ում գտնվում է մոտավորապես 60 ընկերություն որոնցից 14-ը ընթացիկ բանակցությունների փուլում է եւ մոտավորապես 4-ը շատ մոտ են ներդրումներ կատարելուն եւ ես իհարկե հասկանում եմ որ անցած ժամանակահատվածը բավական երկար է որպեսզի արդյունք չլներ եւ ես կիսում եմ ձեր մտահոգությունները այդ արդիվ բայց միևնույն ժամանակ ես այս պահին հակված եմ որպես հիմնական պատճառ համարել ոչ թե մենեջմենթը կամ որևէ այլ խնդիր, այլ հենց այն, որ նախկինում եղած կանոնները ուղղակի գործնական չէին եւ հնարավորություն չէին ընձեռում ընկերությունների, ներդրումային ֆոնդերի եւ բանկերի փոխհամաձայնեցված աշխատանքը։ Հարգելի գործընկերներ, այստեղ իսկապես կա նախապատմություն եւ այդ նախապատմությունը եւ այս պրոցեսը հենց առաջին օրվանից ուղեկցվել է կառավարության ներսում տեղի ունեցող բանավեճերով, որովհետեւ ըստ էության փորձ է արվել ներդրել գործնականում էքսպերիմենտալ գործիք, երբ որ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից հակաճգնաժամային նկատառումներով ինչ որ մի դրամագլուխ կհատկացվի Հայաստանի ազգային հետաքրքրությունների հիմնադրամին, որը այդ դրամագլուխը կփորձի կառավարել։ Եվ ամեն հենց այս որոշման կայացման առաջին հենց քննարկման փուլից եղել է շատ մեծ բանավեճ, այդ բանավեճը ունեցել է երկու կողմ, երկու այսպես ասած թեմա, առաջին ընդհանրապես արժի նման բան անել, թե չէ։ Այսինքն որպեսզի պետական բյուջեի միջոցներից ըստ էության ներդրումների խթանման այսպիսի գործիք կիրառվի եւ երկրորդը վերաբերվել է կանոններին եւ այս հարցի եւ առաջին հարցի վերաբերյալ եւ երկրորդ հարցի վերաբերյալ կառավարությունում միասնական դիրքորոշում չի եղել եւ սա պետք է խոստովանել եւ պարոն Ջանջուղազյանը ճիշտ է ասում որ առաջին անգամ երբ որ ներդրվել է գործիքը հենց ի սկզբանե եղել են մտավախություններ որ այս կանոններով հնարավոր չի լինի ներդրումներ իրականացնել բայց պայմանը եղել այն որ աշխատեք այս կանոններով տեսնենք ինչ արդյունքներ կարող են լինել որից հետո տեղի ունեցել եւս մեկ կանոնների փոփոխություն Ընդ որում այն ժամանակ կանոնների երկրորդ փոփոխության շեմին, կանոնների երկրորդ փոփոխության շեմին ըստ էության առաջարկվում էր նաև այս փոփոխությունները, որ հիմա է առաջարկվում, բայց այն ժամանակ էլ այդ փոփոխությունները էլի որոշեցինք անել մասնակի եւ փորձել եւս մի քայլ անել։ Հիմա ըստ էության այդ թեման, երբ որ պիտի նորից քննարկվի, տեղի ունեցավ էկոնոմիկայի նախարարի փոփոխություն եւ էկոնոմիկայի նախարարը ըստ էության, այսպես ինչպես ինքը ասաց, հակառակ կողմից գալով պաշտպանեց այդ կանոնների փոփոխության տրամաբանությունը շարունակելը եւ հիմա պետք է արձանագրել, որ այս հարցով նույնպես կառավարությունում չկա միասնական կարծիք եւ միասնական դիրքորոշում։ Եվ այս առումով հարցը քննարկվել է կոմիտեում եւ կոմիտեում նույնպես միասնական կարծիք եւ դիրքորոշում չի ստացել եւ որոշվել է, որ այսպես ասած քվեարկությամբ, բաց քվեարկությամբ որոշվի, թե ինչ որոշում կայացվի, որովհետեւ ըստ էության ես անկեղծ ասեմ, որ փաստարկների երկու խումբը
ունեն իրենց հիմնավորումները եւ ունեն իրենց համոզիչ լինելու մակարդակ։ Ես օրինակ չեմ կարող ասել, որ այս փաստարկների մի խումբը անհիմն է, փաստարկների մյուս խումբը հիմնավոր է։ Բոլոր փաստարկները ունեն իրենց հիմնավորումները, բայց հիմա ըստ էության պետք է նաև արձանագրենք, որ նախագիծ այս պայդրությամբ չունի այն արդյունքները, որ մենք հույս ունեինք, որ կունենա։ Եվ հիմա որպես դրա պատճառ եւ մեղավոր համարվում են այն կանոնները, որոնք սահմանված են, թե ինչպես պետք է ներդրումները տեղի ունենան։ Իմ ընկալումն այն է, որ եթե այս ճանապարհը միջև էստեղ եկել ենք, եկեք շարունակենք եւ տեսնենք արդյոք արդյունքներ ունենում ենք, թե չենք ունենում, որովհետեւ ինչ որ բան անելը մանավանդ իրավիճակում ավելի լավ է, քան թե ինչ որ բան չանելը։ Ես այդպես եմ մտածում համենայն դեպս, բայց խնդրեմ, ես գիտեմ, որ կան այլ կարծիքներ, խնդրեմ, պարոն Գրիգոր։ Հավարչապետ, համաձայն եմ ձեզ հետ, բայց ինչ որ բան չանելու պնդումը, կարծում եմ, տեղին չի, որովհետև այո, մենք արել ենք շատ բան, մենք տեղաբաշխել ենք օժանդակության ծրագրերը, հասել է 160 միլիարդի, ընդ որում ներդրումների խթանման գործիքն էլ աշխատել, եւ ես կարծում եմ, մինչեւ օրս այն կանոնները հրապարակային ու շահառուի նույնականացման ձևը, որ մենք ընտրել ենք, բավականին արդար է։ Ըստ այդմ, քանի որ տվյալ պարագայում շահառուի ընտրության կանոն որևէ կերպ այլևս չի արձանագրվում այս կանոնով, դրա համար հարց առաջանում, իսկ ինչի մենք պետք է առանց շահառուի նույնականացման կամ նկարագրության կանոնի բյուջետային միջոցները տեղաբաշխենք մասնավոր հատվածում։ Սա է հարցը, բայց ուզում եմ նորից կրկնել, որ համաձայն չեմ նրա հետ, որ մենք օժանդակության միջոցառումների, որի գործիքներից մեկը սա էր, նպատակին չեն ծառայել կամ թերի են հասել։ Նկատի ունեի կոնկրետ այս նախագիծը, դուք խոսում եք մեր հակաճգնաժամային առաջին միջոցառման մասին, որտեղ նույնպես մենք որոշակի փոփոխություններ իրականացրել ենք եւ որտեղ այո ներդրումներ եղել են։ Ես նկատի ունեմ, որ երևի թե մեր գործիքակազմը պետք է ընդլայնենք եւ ինչ որ առումով չվախենանք նաեւ էքսպերիմենտներից։ Խնդրեմ, պարոն Առաքել։ Շնորհակալություն, պարոն Քրոփյան, ձեր առաջարկով ոչ թե առաջարկում եք փոփոխություններ անել, այլ ընդհանրապես անել, ընդ որում ձեր այն մտահոգությունը, որ նշված գործիքակազմով, այսինքն համաֆինանսավորման պարագայում հնարավոր չի պետական աջակցություն ստանալ, չեմ կիսում, նաև պարոն Գրիգորյանը որ շեշտեց, մեր կորոնավիրուսի տնտեսական միջոցառումների մեջ հենց նման մեխանիզմով աջակցության ծրագիր ունենք համաֆինանսավորման, այսինքն ինչը ենթադրում էր, որ եթե ընկերությունները բանկերից ստանում են վարկեր, համարժեք չափով տարբեր համաֆինանսավորման վերաֆինանսավորում պետությունը տրամադրում էր, որը բավականին նորմալ արդյունքներ է արձանագրել, եւ ձեր ներկայացրածից այնպեսի տպավորություն է, որ այս իրավիճակում եւ նախկինում չկան ընկերություններ, ովքեր հնարավորություն ունեն բանկից վերցնել վարկեր, եւ այդ վարկը վերցնելու պահանջը կատարելուց հետո դիմեն պետությանը ստանան, այսինքն գործող կարգավորումը ինչ է ասում, եթե ընկերությունը կարողանում է բանկից վերցնել օրինակ 1 միլիոն դոլար վարկ, դրանից հետո ինքը դիմում է կառավարությանը, ստանում է եւս 1 միլիոն դոլար վարկ, հիմա դուք ասում եք, որ հնարավորություն չկա, այսօր տնտեսությունում չկան մասնակիցներ, ովքեր հնարավորություն ունեն բանկից վերցնել 1 միլիոն դոլար վարկ եւ գան կառավարությանը դիմեն եւս 1 միլիոն դոլար այս ֆոնդի միջոցով ստանան։ Չեմ կիսում ձեր այդ կարծիքը, առնվազն առաջարկում եմ քննարկել ոչ թե ամբողջ չափանիշները հանելը, այո, այսօր տնտեսությունում այլ իրավիճակ է եւ ավելի մեծ խթաններ պետք է մենք իրականացնենք ներդրումները խրախուսելու, մասնավորապես այդ համաֆինանսավորման չափերը, որ օրինակ համարժեք է, կարող ենք իրականացնել ավելի փոքր, այսինքն եթե ընկերությունը ստանում է համաֆինանսավորում, մենք ոչ թե նույն չափով, այլ երկու անգամ ավել, այսինքն խրախուսման գործիքները փոխենք եւ ոչ թե ընդհանրապես պահանջները զրոյացնենք եւ ասենք ցանկացած ընկերության կարող ենք տալ։ Ամփոփելով առաջարկում եմ պայմանների մեղման տարբերակ քննարկել եւ ոչ թե պայմանները ամբողջությամբ հանել։ Ագելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունում բիզնես անելու ամենամեծ խոչընդոտը, եւ դա արձանագրված է համարը բոլոր միջազգային զեկույցներում ու ամեն տարի, դա ֆինանսական միջոցների անհասանելիությունն է, եւ ոչ թե բյուրոկրատիան, եւ ոչ թե կոռուպցիան նույնիսկ նախկինում, եւ ոչ թե հարկերը։ Հայաստանում բիզնեսմենը փող կարող է վերցնել միայն բանկից, չկան այլ ենթակառուցվածքներ, որոնք
շատ զարգացած են աշխարհում, դրանք են մասնավոր ներդրումային ֆոնդերը, հրեշտակային եւ վենչուրային ֆոնդերը, կորպորատիվ արժեթղթերի շուկան, կապիտալի շուկաները։ Հայաստանում այդ բոլոր ենթակառուցվածքները իսպար բացակայում են եւ այսօր բանկային համակարգը ունի մոնոպոլ դիրք բիզնեսը ֆինանսավորելու առումով։ Այս որոշմամբ այդ մոնոպոլ դիրքը չի թույլատրվել, այսինքն միևնույնը մենք պնդում ենք, որ ընկերությունը անպայման պետք է գնա բանկ, անպայման պետք է ներդրում բերի նաև բանկից, վարկավորում վերցնի նաև բանկից։ Մեր նախարարության գերխնդիրն է ստեղծել այն բոլոր ինֆրաստրուկտուրաները, ենթակառուցվածքները բանկային համակարգին զուգահեռ, որոնք փողը ավելի հասանելի կդարձնեն բիզնեսմեններին, եւ այս որոշման փոփոխությամբ մենք թույլ ենք տալիս, որպեսզի ընկերությունները, որոնք հիմնականում արդեն սպառել են մյուս բոլոր միջոցներ ձեռք բերելու գործիքները, այսինքն իրանք վերցրել են հնարավոր ամենաշատ վարկերը բանկերից, որոնք իրանց տնից կամ ընկերներից արդեն բոլոր գումարները ներդրել են բիզնեսի մեջ, հնարավորություն ստանան իրենց կապիտալը համալրել նաև պետական օժանդակությամբ։ Ես ուզում եմ հղում անեմ, անցած տարվա մարտ ամսին IMF-ի գործադիր տնօրեն Կրիստալինա Գյորգիևայի շատ հայտնի զեկույցը, որտեղ ինքը COVID-ի սկզբնական շրջանում կոչ արեց երկրների կառավարություններին հանդես գալ որպես շատ ակտիվ ներդրողներ իրանց երկրի տնտեսություններում, ու կան բազմաթիվ օրինակներ թե Ամերիկայում, թե Եվրոպայում, թե մնացած այլ երկրներում, երբ կառավարությունը տարբեր գործիքակազմերի միջոցով ուղիղ ներդրում արել ընկերությունների մեջ, եւ դա չի ուղեկցվել բազմաթիվ այլ պայմաններով, այլ ընդամենը կառավարությունը փորձել է, երկրների կառավարությունները փորձել են փրկել իրանց երկրների տնտեսական պոտենցիալը, եւ սա լավ գործիք է, որպեսզի մենք դա անենք։ Այստեղ մի հարց ածակում, պարոն Քերոբյան, ինչ չափանիշով անտրվելու ընկերությունը։ Կան չափանիշներ, պարոն Վարչապետ, թե կառավարության որոշման մեջ, ընդ որում մենք նաև ոլորտային չափանիշներ ունենք, ոլորտային չափանիշներ ունենք, նաև կանոնների մեջ, որոնք կառավարության որոշման մաս չեն, այլ ներդրումային կանոններ են, որոնք կանոնադրության մաս են, մենք նույնիսկ ռիսկերը քչացնում ենք այն առումով, որ բացառում ենք այսուհետև նորաստեղծ ընկերությունների մեջ ներդրումանելը, որովհետև դա վենչուրային ռիսկ է, իսկ այստեղ մենք խոսում ենք մասնավոր ներդրումային ֆոնդի մասին, որը ըստ սահմանման եւ ըստ մեր տրամաբանության պետք է ներդրումանի ավելի հասուն ընկերությունների մեջ, որոնք արդեն ունեն պրոդուկտ, արդեն վաճառքներ ունեն, հասուն ընկերությունները, եւ այդտեղ մեր ռիսկը էապես ավելի քիչ է, քան այն դեպքում, երբ որ մենք գրինֆիլդ կամ նոր ընկերությունների մեջ ենք ներդրումներ անում։ Այդ առումով կանոններ կան, իհարկե մենք մեղմել ենք այդ կանոնները, բայց այս պարագայում, ոնց լինելով նաև պրակտիկ գործարար, որը բազմաթիվ ներդրումներ է բերել իր ընկերություններում, ես կարող եմ ասել, որ այս պայմաններով մենք շատ շուտ ցույց կտանք լավ արդյունքներ։ Շնորհակալություն, պարոն Վարչապետ, իրապես այս հարցի շուրջ բազմաթիվ քննարկումներ ենք ունեցել, եւ պարոն Քերոբյանի կարծում եմ ամենավերջին շեշտադրումները շատ կարեւոր են։ Այս ծրագիրը կոչվում է ձեռնարկատեր պետություն հակաճգնաժամային ներդրումային ծրագիր, եւ իր հակաճգնաժամային բնույթը հենց այս կանոնների փոփոխությամբ կարող են արտահայտվել, որովհետև փաստացի նախկինում ներդրումային ֆոնդի նպատակն է եղել վենչուրային ծրագրերը, այսինքն նոր ծրագրերը, փաստացի այն ծրագրերը, որոնք որ ենթադրում են ներդրողի կողմից ներդրում, բանկի կողմից ներդրում եւ մեր կողմից ներդրում, 25% մեր կողմից, 25% ներդրողի կողմից եւ 50% բանկային համակարգի կողմից։ Տրամաբանությունը մի փոքր փոփոխվում է այս առաջարկվող մեղմացումներով, եւ փաստացի ներդրումային հիմնադրամը արդեն իսկ կարող է ներդրվել գործող քիչ թե շատ առողջ ընկերություններում, որոնք որ
COVID-ի բերմամբ, պատերազմի բերմամբ ունեն ֆինանսական խնդիրներ բնականորեն, բայց պոտենցիալ ունեցող ընկերություններ են եւ պատրաստ են նաեւ կապիտալում ներդրում ստանալու եւ փայաբաժին տրամադրելու այս ներդրումային ընկերությանը։ Այս փոփոխություններով կարծում եմ, որ հակաճգնաժամային բնույթը միանշանակ հաստատվում է։ Եվ մենք վենչուրային ռիսկից նախկին տրամաբանությամբ, որը որ ենթադրում էր, որ զրոյից պրոյեկտներ պետք է անենք, որը կրկին ռիսկային էին, մենք անցնում ենք մի փոքր այլ ռիսկի, այսինքն գործող կայացած ընկերություններում ներդրումներ իրականացնելու, որոնք որ պատրաստ են եւ իրականում կարիք ունեն այդ ներդրումների, իսկ որ ընդհանուր առմամբ տնտեսությունում նմանատիպ ընկերությունների քանակը շատ է, եւ խոսքը չի գնում այն ընկերությունների մասին, որոնք այս կամ այն պայմանների բերմամբ կամ COVID-ի կամ պատերազմի կամ առանց դրանց պետք է վաղ թե ուշ ավարտեին իրենց գործունեությունը, այլ խոսքը գնում է այն ընկերությունների մասին, որոնք որ բնական ճգնաժամից ելնելով ունեն ֆինանսական խնդիրներ, եւ մեր նպատակն է լինելու այս ներդրումային ծրագրի այս հիմնադրամի միջոցով նմանատիպ ընկերություններում իրականացնել ներդրումներ, վերականգնել նրանց գործունեությունը եւ հետագայում 9-10 տարում ետ գնումը իրականացնել։ Այստեղ մի հարց կա, տեսեք, նախկինում այդ կանոնները մի քիչ խիստ ինչի համար էին դրվել, հետևյալ տրամաբանությամբ, որ երբ որ այսպես ասած շատ ազատական կանոններ են սահմանվում, ի հայտ է գալիս ընկերությունների երկար հերթ, որոնք կուզենան այդ ներդրումը իրանց մոտ տեղի ունենա, իսկ այդ ընկերությունների ամբողջ շարքում ներդրումներ անել այդքան էլ տրամաբանական չի լինելու, եւ այստեղից շատ մեծ հավանականությամբ մթնոլորտի պրոյեկտի շուրջ մթնոլորտի անառողջ ճացման պրոցես է գնալու, որովհետեւ ասելու են, իսկ ինչես մի ընկերությանը բավարարվեց, այն մյուս ընկերությանը չբավարարվեց։ Այս կանոնների այս խստությունը հնարավորություն էր տալիս շատ հստակ ասել, որ այ այս չափանիշներին չի բռնում, այս չափանիշներին բռնում է։ Հիմա ամենամեծ ռիսկը այստեղ, ես նույնիսկ տեսնում եմ ոչ թե ֆինանսական, ես այստեղ ռեպուտացիոն մեծ ռիսկ եմ տեսնում, որ հետո շատ դժվար կլինի բացատրել, ամենայն դեպս այդ բացատրությունները կլինեն երկար եւ լղոզված, թե ինչու էս մի ընկերությունում արվեց, այն մի ընկերությունում չարվեց։ Եվ եթե այդտեղ որևէ անհաջողություն լինի այդ ներդրման, այդտեղ այդ պրոցեսները ավելի կշատանան, կդառնան քրեական գործեր, չգիտեմ ինչ, եւ այդպես մենք կարող ենք խնդրի առաջ կանգնել։ Այսպիսի ռիսկ չեք տեսնում, պարոն Քերոբյան։ Պարոն վարչապետ, ներդրումային ֆոնդը սովորաբար գործում է իր ներքին ստրուկտուրային համաձայն, այսինքն կա ինվեստիցիոն կոմիտե, որը ներկայացված բիզնես պլանի հիման վրա կայացնում է որոշում, հա, ու այդ որոշումը կախված է շատ օբյեկտիվ, շատ սուբյեկտիվ չափանիշներից, սկսած նաև թե ինչքանով է վստահելի հիմնադիրը, վերջացրած թե ինչքանով են իրենց ներկայացրած ապագա դրամային հոսքերի կանխատեսումները իրատեսական։ Ու այստեղ մենք պետք է թույլ տանք, որպեսզի ինվեստիցիոն կոմիտեն, որը հարգաժան մարդկանցից է բաղկացած, կայացնի այն որոշումները, որը լրիվ մասնավոր ներդրումային ֆոնդի տրամաբանությամբ պետք է տեղ ունենա։ Հակառակ դեպքում, եթե փորձենք ծանրաբեռնենք պետական բոլոր տեսակի սահմանափակումներով, ապա որևէ արդյունքի չենք հասնի, ու կարծես թե ոնց որ այսօր ընկերության կանոնադրությունը եւ ինվեստիցիոն կոմիտեն թույլ են տալիս, որպեսզի մենք այդ ուղղությամբ բավարար վստահություն ունենանք ապագայի վերաբերյալ, այսպես ասած։ Հիմա իմ ասած ռիսկերը դուք ձեր ասած կանոնադրությամբ եւ կանոններով կառավարելի եք համարում, այո։ Կարծում եմ, այո։ Համեցեք բանկ։ Վարչապետ, ձեր ասած ռիսկը երևի թե ամենասուր ռիսկն է, և ես կարծում եմ, որ կառավարելի չի, և եթե հղում են կանում IMF-ի զեկույցների վրա, ապա հղում անեմ նաև իրանց ոսկե կանոնի վրա, որ չի կարելի մրցակցայնությունը այս տիպի գործարքներով փչացնել, որովհետև տեսեք ինչ է տեղի ունենում, մենք ունենք երկու նմանատիպ ընկերություն, որը COVID-ի ծանր հետևանքները կամ հետևանքները կրում է,
են մեկը իր սեփական ներդրումներն անում կամ ինչ որ ձևով հայթայթում է, այս մեկը ստանում է միած հնարավորություն, որ պետությունը իր այդ ռիսկը կիսում է։ Մրցակցայինության հարցը ո՞նց են կարգավորում ստեղ։ Դա մեծ պրոբլեմա։ Մեծ պրոբլեմա, որովհետև ներդրողը, որը ինքը իր միջոցները դնում է այդ ռիսկի մեջ, իր մրցակցի այդ նույն միջոցները պետությունն է դնում, եթե դնենք իհարկե։ Դա նորմալ բան չի իմ կարծիքով։ Պարոն Քերոբյան, խնդրեմ պատասխանել։ Հարգելի գործընկերներ, այդ նույն սուբյեկտիվիզմը գոյություն ունի նաև բազմաթիվ այլ կառավարության ծրագրերում, ասենք օրինակ առաջի ծրագրում, որտեղ մենք ըստ էության բանկերին ենք պատվիրակել այդ սուբյեկտիվությունը, ու բանկերը ըստ իրենց հայեցողության էլի կարող են ինչ-որ բանկի տալ, ինչ-որ մի ընկերության տալ, թույլ տալ օգտվել, ասենք օրինակ առաջի ծրագրից կամ որևէ այլ ծրագրից, իսկ մյուս ընկերությանը թույլ չտալ։ Ու համարը բոլոր ծրագրերում, ասենք շահառուների ընտրությունը կատարվում է ինչ-որ մի հատ հանձնաժողովի կողմից, որը կայացնում է սուբյեկտիվ որոշում, հա, ու այստեղ այս միջոցառումը որևէ կերպ չի տարբերվում մյուս բոլոր միջոցառումներից, կամ կանոններ, այդ կանոնների ներքո կանոններին համապատասխանող ընկերությունները կարող են միայն ստանալ ներդրումներ, բայց իհարկե ոչ բոլոր ընկերությունները, որոնք բավարարում են այդ կանոններին։ Պարոն Քերոբյան, այդտեղ համաձայնվում եմ ձեր դիրքորոշման հետ, բայց բանկը մասնավոր կառույց է, ի վերջո նայում է, քննարկում, ասում է, ես քեզ վարկ չեմ տալիս, դիմող ասում է, ինչի, ասում է, աշկետ գույնը դուրս չի գալիս։ Ես իմ քաղաքականությունն ենա, որ ես վարկ տալիս եմ մենակ սև աչքեր ունեցողներին կամ կապույտ աչքեր ունեցողներին։ Այդ բանկը մասնավոր կառույց է կամ մի քիչ այլ կերպ է ձևակերպում։ Ու այդտեղ ինքա ունի արդարացում, բայց պետությունը, երբ որ ասում է, գիտեք, ես վարկ տալիս եմ կամ ներդրում եմ անում միայն սև աչքեր ունեցողների նախագծերում, կամ գուցե ես մի քիչ կոպի բան ոչ ճիշտ օրինակ բերեցի, այստեղ պրոբլեմ է առաջանում։ Այստեղ պրոբլեմ է առաջանում, որովհետև այն բանկը տիրապետում է, կառավարում է իր սեփական միջոցները, իր պատասխանատվությամբ ներգրավված միջոցները, այս դեպքում կառավարվում է հանրային միջոցներ։ Եվ բոլոր, հա՞, այո, գինեմ, հա, էլի նույն բանն է, որովհետև բանկն է, նույն, որովհետև այս դեպքում երկու դիմողն էլ այդ փողի համասեփականատեր են, այսինքն բյուջեից տրվող փողի երկու համասեփականատեր եկել են, ասում են, ինձ տվեք այդ գումարը, մեկին տալիս ենք, մյուսին չենք տալիս։ Երբ որ կանոնը հստակ է, երբ որ ասում ենք, այ դու միավոր դի սեփական միջոց, միավոր էլ գնա բանկից բեր, մենք ևս միավոր մենք կդնենք, այդտեղ հարց չի ծագում, եթե մենք չենք տալիս այդ միջոցը, ասում են, ինչի չես տալիս, դե ասում ենք, որովհետև դու քոնը չես դրել և բանկից բերելով չես բանարել, այսինքն մասնավոր բանկը չի ցանկացել քո առաջարկած ռիսկը կիսի, և հետևաբար ոչ դու ես այդ ռիսկը վերցնում, ոչ որևէ երրորդ անձ այդ ռիսկը վերցնում, դու պետությանը գալիս ես ասում, պետություն, դու արի դու ռիսկը վերցրու, այդ էլ է մոտեցում, որ պետությունը համաձայն եմ, կարող ասի, ես այս ռիսկը վերցնում եմ, բայց դա պետք է լինի պատճառ, շատ հիմնավոր, որ մի ռիսկը, և ուրիշ բան մենք ասենք, բոլոր տեղերը, բոլոր ներդրումներն անում ենք, ու կիսում ենք բոլոր ռիսկերը, բայց եթե մենք տասից մեկին ենք կտրելու, այն մնացած մերժված իննը չեն գալու, ասեն, այստեղ էլի ինչ-որ գործարքներ կա, խնամի ծանոթ բարեկամ և այլն, և այսպես շարունակ։ Խնդրեմ, պարոն Գևորգյան, պարոն Նեկ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ցանկացած ֆինանսական օժանդակություն, որը տրամադրվում է պետության կողմից, դա պետական օժանդակություն է, պետք է հստակ կանոններ ենթարկվի, նույնիսկ եթե դա առևտրային բանկերի միջոցով է տեղի ունենում։ Մենք COVID-ի ժամանակ դրան չանդրադարձանք, որովհետև կան բացառություններ, որ ճգնաժամային կանոնների կամ հետևանքների աղետների վերացման հետևանքների ֆինանսավորումները չեն ենթարկվում դրան։ Այդ պետական օժանդակության վերահսկության առաջի պահանջներից մեկը, որ պետք է ունենաք չափանիշ, որպեսզի կարողանաք, ընդ որում այդ չափանիշը պետք է գնահատվի, որպեսզի կարողանանք հասկանանք դա մրցակցությանը խնդիրա թե չէ, այսինքն զուտ ինքը ֆինանսավորում տալը խնդիր չի, բայց եթե անհավասար պայմանները ստեղծում դաշտում կամ
որևէ մեկին առավելություն է տալիս, որը կարող է խաթարել մրցակցային վիճակը, դա արգելված պետական օժանդակությունը եւ պատասխանատվություն է նախատեսված, ընդ որում նաեւ հետ վերադարձի կանոն։ Բայց դրան քննարկում են ամեն մեկը կոնկրետ դեպքով եւ կանոնների շրջանակում։ Այսինքն այս մեխանիզմն է, ընդ որում պետական օժանդակությունը մենք պարտավորություն ունենք արդեն հրապարակել պետությունը, կառավարությունը, պետքա տրամադրի հանձնաժողովին տեղեկատվությունը, որպեսզի հրապարակվի, ընդ որում կանոնները եւս։ Հարգելի գործընկերներ, կարող է այդտեղ կոմպրոմիսը հնարավոր է։ Մի րոպե սա։ Հիմա այստեղ մենք երկու կանոն կա, որը բան ենք անում, հանում ենք։ Առաջ կանոնը սեփական ներդրման պարագան է, ընդ որում, այստեղ կա մի խնդիր, որ նոր հիմնադրվող բիզնեսի պարագայում այդ սեփական ներդրումը պետք է լինի դրամական միջոցներով։ Եվ երկրորդը, բանկից վարկ վերցնելու նույն չափով բանկից վարկ վերցնելու համաձայնությունն է։ Եվ հիմա առաջարկում է երկու կանոնն էլ հանել։ Իսկ կարող է լավ կոմպրոմիս լինի, որ մենք առաջին կանոնը հանենք, երկրորդ կանոնը թողենք։ Այսինքն նոր ստեղծվող ընկերությունը կարող է ինքը ոչ թե դրամական միջոց է ներդնում, կարող է ինտելեկտուալ միջոց է ներդնում, կարող է կապիտալ, ասենք, շենք շինություն է ներդնում։ Մեր հին կանոններում ես այն ժամանակվա քննարկումը հիշում եմ, այս բանավե չկար, որովհետև մարդը կարող ունի ինտելեկտուալ միջոց։ Եվ ինքը ասում է, իմ ինտելեկտուալ միջոցը էս է, և բանկից էլ այսքան վարկ եմ բերում։ Գուցե լավ կոմպրոմիս առաջ կանոնը հանել, երկրորդ կանոնը թողել։ Ինչ կարծիք եք, պարոն։ Պարոն վարչապետ, մենք այդ առաջ կանոնը հանում ենք ոչ թե նրա համար, որ ինքը չի թողնում, որ մենք ներդրումներ անենք, այլ որովհետև մենք ընդհանրապես չենք ուզում ներդրումներ անել նոր ընկերություններում, դա համարելով ռիսկային այս տիպի ֆոնդերի համար, եթե մենք վենչուրային ներդրումային հիմնադրամ բացենք, ապա հա, մենք կարող ներդրումներ անենք ընկերություններին, որոնք իդեայի մակարդակի վրա են, էլի։ Ես ուզում եմ ասել, որ նախ կա թյուրիմացություն, կա հստակ կանոններ, ասենք ֆոնդի ներդրումային կանոնները շատ հստակ են ու իրանք մնում են հստակ։ Ուղղակի այդտեղ կա ինվեստիցիոն կոմիտեի որոշում կանոնների մեջ, հա, որը կարող է հիմնված լինի ոչ միայն մյուս բոլոր գրված կանոնների վրա, այլ նաև բիզնես պլանի հավատ ներշնչելու, հիմնադիրների ունակությունների, այնպիսի բաների վրա, որոնք ըստ էության հնարավոր չի նկարագրել, ոչ մի ֆոնդ, ներդրումային ֆոնդ դա չի նկարագրում։ Ես նաև ուզում եմ ասել հետևյալ, հա, մենք հիմա խոսում ենք անել, թե չանել մի բան, որը կարող է առաջացնել ինչ-որ ռիսկ կամ չառաջացնել ինչ-որ ռիսկ, բայց ու ես ներուսն եմ խնդրում, նախորդ 1.5 ամսվա իմ աշխատանքի ընթացքում օրական 100 անգամ լսում եմ, սա ռիսկ է առաջացնում, սա ռիսկ է առաջացնում։ Հարգելի պարոն վարչապետ, մենք այսպիսի պահպանողական մոտեցմամբ այնքան ենք կաշկանդում պետական կառավարման համակարգը, որ ըստ էության բոլորը մտածում են, որ ավելի լավ է ոչ մի բան չանել, քան թե ինչ-որ բան անել, որտեղ այնտեղ կա ռիսկ։ Ես իմ նախարարությունում կոչ եմ արել բոլորին լինել համարձակ և չվախենալ սխալներ գործելուց, ու այստեղ է կոչ եմ անում բոլոր գործընկերներին լինել համարձակ, անել նոր քայլեր, որովհետև միայն դա կարող է էական փոփոխություն մտցնի մեր աշխատանքի մեջ։ Այն ինչի մասին, որ դուք ասացիք ձեր ներածական խոսքում այսօր։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Իրականում սուբյեկտիվության մասին պարոն Քերոբյանը անդրադարձավ, այսինքն նույն մեր ծրագրերը, որոնք որ նույն ֆինանսավորումը, որ մենք առաջին ծրագրով առաջարկել ենք, գնում անգնում է սուբյեկտիվության դաշտ, այսինքն այնուամենայնիվ բանկը որոշում է այս կամ այն իրենց վարկային կոմիտեում, այս կամ այն ընկերությունը ֆինանսավորում են թե ոչ, որի հետևանքով նաև այդ ընկերությունը կարողանում է նաև օգտվել մեր ծրագրից առաջին, և այո, դա ֆիլտր է։ Եվ ուզում եմ ևս մեկ անգամ ասել, որ սա
ոչ թե աջակցության ծրագիրը, սա այդ private equity fund ենք մենք ստեղծում, փաստացի, ասում ենք այս ակոկանունները, լավ կամ վատ, թեթև կամ ավելի բարդացված, եւ այդ private equity fund-ը, այդ հիմնադրամը, այս կանոններով եւ իր investition board-ի որոշումներով պետքա արդեն առաջ շարժվի եւ իրականում այստեղ չեմ կարծում որ պետքա համեմատել մեր օրինակ առաջին ծրագրի հետ որովհետեւ լրիվ այլ գործիք է այսինքն մենք նման գործիք չենք ունեցել չենք կիրառել հիմա նոր նմանատիպ ֆոնդեր սկսել են ոնց որ թե փորձեր է կատարվում նմանատիպ ֆոնդեր ստեղծելու լավա որ մի հատ պետականը լինի նամանավանդ նման ճգնաժամային պայմաններում եւ այո ես պարոն Քերոփյանի հետ համաձայն եմ որ կարելի է այդ ֆիլտրը թողել այդ ինվեստիցիոն խորհրդի մակարդակում որը որ պետքա ֆիլտրի թե որ ընկերություններին կարելի է տալ ֆինանսավորում իսկ ռիսկը պարոն վարչապետ մենք նաեւ կառավարում ենք ֆինանսավորման չափով թե ինչքան ենք տալու այդ ֆինանսավորումը եւ որ տենց սկզգանք որ օրինակ այս առաջին չափաբաժինը որ տվել ենք շատ չափազանց շատ ռիսկային ընկերություններում ա տեղաբաշխել ֆոնդը կասենք ժողովուրդ ջան հլե եկեք մի հատ հասկանանք ինչ է կարել դուք բայց այսպես ասած դեռևս այդ ջրի մեջ մինչև վերջ մի թեթև գոնե չմտած արդեն իսկ բոլոր հնարավոր ռիսկերը փորձել կառավարել կարծում եմ չարժի նամանավանդ եթե խոսք գնում ա որ այս փուլում ընդամենը 4 ընկերություն ա որ փաստացի հասունացել այն մակարդակի որ մենք պետքա իրանց ֆինանսավորենք pipeline-ը պետքա մեծացնել ընկերությունների քանակը պետքա մեծացնել ընտրությունը պետքա մեծացնել ֆոնդի համար եւ չափաբաժինը ֆինանսավորման պետքա այո տեղաբաշխել հիմա այդ փողը գրկենք նստենք ի՞նչ ա դա մեզ տալու շատ լավ ես առաջարկում եմ հետեւյալը հարգելի գործընկերներ ըստ էության փաստարկները որ փաստարկների բավականին լայն շրջանակ հնչեց այստեղ ես առաջարկում եմ ուղղակի քվեարկության դնել եւ կառավարության անդամները այստեղ ակտիվ այսպես ասած քարոշություն իրականացնողներ կային եւ լսողներ կային թող ըստ այդամ իրենց տպավորությունները մարդիկ կիսեն այս քննարկումից եթե համեցք չեմ խնդրում բայց կարծում եմ այս դիրքորոշումը պետք է հնչի որովհետեւ մենք այս քննարկումը նույնիսկ Այս քննարկումը նույնիսկ ինչ չփոթացրեց։ Այնպեսի տպավորությունն է, որ մենք հիմա այս փոփոխությամբ ռիսկերի կառավարման ավելի լավ մոդել ենք դնում, միջդեռ ճիշտ հակառակն է։ Եվ ուզում եմ ակունքից գալ։ Մենք հանրային միջոցներ ենք ծախսում, իսկ պետական բյուջեի գործառույթը այնպեսի ենթակառուցվածքներում ներդրումն է, որտեղ մասնավորը երբեք ներդրում չի կատարել։ Այս միջոցառումը ունեցել է հակաճգնաժամային բնույթ, եւ եկեք այդ գաղափարախոսությունը պահպանենք, որ պետությունը չի կարողանում ռիսկերը կառավարել։ Եթե հիմա ինչ-որ բան է փոխվել եւ մենք համարում ենք, որ պետությունը այսուհետև կարողանալու է, ուրեմն եկեք հավանություն տանք, գնանք առաջ։ Մեր խորը համոզմամբ պետությունը ինչպես երեք չէր կարողանում, այնպես էլ այսօր չի կարողանում եւ վաղն էլ չի կարողանալու կառավարել ռիսկերը։ Դրա համար է բանկը այստեղ ներառված, որպեսզի գնահատի վարկունակությունը սուբյեկտի, գնահատի տնտեսական գործունեության կենսունակությունը եւ ըստ դրա պետությունը մասնակցի պարոն Քերոփյանի ասած ֆինանսական միջոցները հասանելի դարձնելու process-ին։ Շնորհակալ։ Այնուամենայնիվ, պարոն Ջանջուղազյան, ես նշեմ, որ ձեր նշած փաստարկը այս դեպքում էլի ճիշտ է, բայց ամբողջությամբ չի արտահայտում իրականությանը, որովհետև այո, ըստ էության մենք ասում ենք պետություն, բայց ասված որ կա ինվեստիցիոն կոմիտե։ Այսինքն ըստ էության այդ որոշումները ոչ թե պետական մարմինն է կայացնելու, այլ դրա համար պետական մարմինը իրանից հեռացրել է, արտապատվիրակել է այդ գործառույթը, որպեսզի ձեր ասած ռիսկը հնարավորինս հավասարակշռվի։ Մնացած մասով Քերոփյանը ասեց, որ այդ մոտեցումը համենեն դեպս կա, որ այո, ռիսկ կա, բայց պետքա այդ ռիսկը իր մեկնաբանմամբ վերցնել այդ ռիսկը։ Պարոն Աշակյան, դուք բանն եք ասելու, եթե տենց շառնակվեց, ուրեմն դուք էլ ասում։ Կարևոր եմ համարում, պարոն վարչապետ, շնորհակալություն։ Երկու հիմնական ասպեկտ որ հնչում է, մեկը որոշումների կայացումն է եւ երկրորդը շուկայում այլ ֆոնդերի հետ մրցակցության առողջացումը այս խնդիրը։ Նշված որ երկու ֆոնդ կա ինվեստիցիոն, ես ուզում եմ հատկապես այս երկրորդ կետի վրա ուշադրություն դարձնել, որովհետեւ ինվեստիցիայի մասը այո որոշումները կայացվում են ներդրումային ֆոնդում եւ այնտեղ ռեպուտացիա ունեցող մարդիկ կան,
Այստեղ նաև երրորդ հարցը կարող է առաջ գալ, հենց ֆոնդի վրա դրված KPI-ը, այսինքն ինքը ինչի հիման վրա այդ որոշումը կայացնի։ Եթե այդ KPI-ի մեջ մի բան էլ ավելացվի, մի պարամետր, որը ֆոնդի արդյունավետության կամ ֆոնդի լավ աշխատանքի գնահատականն է, դա լինի այլ ներդրողների առկայությունը կոնկրետ ներդրողների pipeline-ում։ Այսինքն եթե կա այլ ներդրող, ապա դա ազդի ֆոնդի արդյունավետության վրա, որպեսզի շահագրգռի իրեն ֆոնդին ներդրում կատարելու, հատկապես այն տեղերում, որտեղ բանկերը կամ այլ ներդրողներ ներդրում են իրականացնել, սա նաև դաշտը բավականին կզարգացնի։ Եվ մի բան եմ ուզում շեշտադրել, այստեղ բազմաթիվ անգամներ venture տերմինը հնչեց, ես ուզում եմ ասել, որ venture տերմինը կապ չունի սկսնակ կամ ոչ սկսնակ ընկերության հետ, դա ուղիղ կապ ունի ռիսկի հետ, որովհետև կան ընկերություններ, որոնք 5-7 տարվա ընկերություններ են, բայց ռիսկի չափաբաժին այնքան է, որ ներդրումները venture-ային են համարվում, որովհետև իրենք չունեն բավարար շուկայից բավարար չափով գնումներ, եւ այս առումով կարևոր է համարում, որ մենք ֆիքսենք, որ այս ֆոնդը ռիսկային ֆոնդ չի, այսինքն ինքը ներդրում է կատարում կայացած ընկերությունների մեջ, եւ այդքանով սահմանափակվենք, այդ venture տերմինը առաջարկում եմ ուղղակի չօգտագործել այս դեպքում։ Խնդրեմ, պարոն Առաքելյան, դուք էլ ու քվեարկենք։ Շնորհակալություն։ Պարոն Քերոբյան, մի քանի շեշտադրում դուք արեցիք, մասնավորապես այս խնդիրը կարող է նրանը, որ նշում եք կան ընկերություններ, որ բանկերից մեծացավալ վարկեր են վերցրել, սեփական ներդրումներ են արել ընկերներից եւ այլն, այսինքն ֆինանսական բավականին մեծ բեռ ունեն եւ հնարավորություն ունեն նաեւ այս պայմանի համապատասխանության շրջանակներում բանկերից լրացուցիչ բեռ վերցնել։ Ու նաեւ ասում եք, որ գործող պայմանները այնտեղ պահպանողական են եւ մենք չենք գնում ռիսկի։ Ընդհանրապես ռիսկը մասնավորապես ֆինանսական պարագայում ունի չափելիություն։ Այսինքն հիմա խնդրում եմ հստակ պատասխանել հարցին. Այս փոփոխությունների արդյունքում, հաշվի առնելով նաեւ որ մենք հանրային ֆինանսների տրամադրում ենք իրականացնում, փոփոխությունների ֆինանսական ռիսկի արժեքը ինչքան է գնահատված, այսինքն փոփոխությունների արդյունքում հնարավոր ներդրումները հավելյալ ինչքան քանի տոկոս ֆինանսական ռիսկ են ստանձնում, այսինքն 1%, հնարավոր է արդյունք այս փոփոխությունների արդյունքում հետ վերադարձելիության ռիսկը դառնա 50%, այսինքն մեր կատարված ներդրումների 50%-ը չվերադառնա, թե 5%-ը, թե 10%-ը, կան արդյոք հստակ հաշվարկեր, կարծում եմ եթե լինեն հստակ հաշվարկներ, մենք ինչ ռիսկի են գնում, ռիսկը չափելի է, դա կհամարվի բյուջետային հնարավոր ծախս ռիսկի հաշվարկի հիման վրա, որը հնարավորություն կտա կայացնել որոշում։ Առանց այդ հաշվարկների, եթե նման հաշվարկներ չունեք, ինչպես եք իրականացնելու նաև ֆինանսը։ Եկեք ցենտ անենք, էլի պարոն Քերոբյան, շատ կարճ պատասխանեք ու քվեարկենք։ Պարոն Առաքելյան, ռիսկը առաջ եղել է 100%, հիմա էլ մնում է 100%։ Եթե ձեզ շատ կոնկրետ հետաքրքրում է այդ հարցի պատասխանը, ձեզ թվում է հին պայմաններում, երբ որ բանկը ուներ ավելի առաջնային գումարը հետ ստանալու իրավունք, քան թե պետությունը, մեր ռիսկը ավելի քիչ է եղել, ապա չարաչար սխալում ենք, ուղղակի կանոնները այնպիսին են եղել, որ որևէ ընկերություն չի կարողացել բավարարել այդ կանոններին, կամ եթե բավարարում է, իր համար շատ ավելի հեշտ է գնալ բանկից այդ փողը վերցնել, առանց պետությանը թողնելու իր ընկերության կանոնադրական կապիտալ, քան չարչարվել, տանջվել եւ այլն եւ այլն։ Եվ հետո ասենք պետությունը ամենալավ ներդրողը չի իհարկե, ասենք կան նաեւ այդ ռիսկեր, եւ մասնավոր ընկերությունները ամենավերջինն են դիմում, հա, ռիսկը չի փոխվում, 100%-ը մնում է 100%։ Ուղղակի մեկ էս 100%-ը հավանականությունը, որ այս գումարները չեն վերադարձվելու։ Տեսեք ոնց է, ցանկաց հիմա եթե ֆինանսական ռիսկի չափան բանից սահմանումից խոսենք, երկար կխոսենք, բայց այսօր հաշվի առնելով, որ շուկայում չկան ներդրումային ֆոնդեր, կամ ասենք կարելի է մատերի վրա 1-2 ընկերություններ կամ որ ներդրումներ են անում, ապա հավանականությունը հաջողության շատ մեծ է, որովհետև պահանջարկը մեծ է, առաջարկը փոքր է, եւ այդ տրամաբանության ներքո հնարավոր է ընտրել ամենալավ ընկերություններին։ Իսկանով երևի շատ լավ, բոլորդ լսեցիք, բոլորդ ներկա եք, ես առաջարկում եմ, որ սա այն պարագայն է, որ ուղղակի քվեարկենք, տեսնենք տեսակետները ոնց բաշխվեցին։ Ըստ այդմ, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, 3 դեմ, մյուսները դեմ չեն, ըստ այդմ որոշումը ընդունվում է, ամեն դեպքում ես կարծում եմ, որ արժի, որ մենք այս թեման ուշադրության կենտրոնում պահենք եւ գուցե արժի եւս մեկ աշխատանքային քննարկում ունենալ միջև ստորագրումը կամ այդ համատեքստում։ Հարգելի գործընկերներ, մեր ուրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։
Ես պետք է չզեկուցվող լինել, լավ, ավփակվել եմ։